Հեքիաթները երեխաների համար են։ Այն դասերի ընթացքում, որտեղ կա հեքիաթ, միշտ իշխում է բարձր տրամադրությունը, իսկ դա արդյունավետ աշխատանքի գրավականն է։ Հեքիաթը մեզանից հեռացնում է տխրությունը։ Հեքիաթների շնորհիվ դասի պրոցեսում տիրում է հումորը և ստեղծագործական միտքը։ Եվ ամենակարևորը, երեխաները սովորում են մաթեմատիկա։ Այսօր մենք կճանապարհորդենք հավասարումների աշխարհով։ Իսկ ով գլխի ընկավ, ով մեզ կուղեկցի այնտեղ։ Այո, ճիշտ է, Բուրատինոն։ Եվ ահա մենք պապա Կարլոյի մոտ ենք։ Նա ապրում էր միայնակ ու ոչինչ չուներ։ Բացի գեղեցիկ, պատի միջի վառվող կրակից, որտեղ Կարլոն ջուր էր տակացնում։ Բայց այդ ամենը իրական չէր, այլ ընդամենը նկար էր պատի վրա։ Այստեղ Բուրատինոն իմանում է, որ նկարն ինչ-որ գաղտնիք ունի, բայց որպեսզի կարողանա այն հասկանալ, պետք է ճիշտ պատասխանել հարցերին։ Բայց նա դպրոց չէր գնում, դրա համար էլ նրան անհրաժեշտ էր մեր օգնությունը։ Եթե հավասարությունը փոփոխական է պարունակում, ապա հավասարությունը դառնում է հավասարում։ Ընդ որում, փոփոխականի որևէ արժեքի դեպքում հավասարությունը ճիշտ է, մնացածի դեպքում սխալ։ Այդ ճիշտ փոփոխականի արժեքը հենց հավասարման արմատն է։ Անհայտ հանելին գտնելու համար նվազելիից հանում ենք տարբերությունը։ Անհայտ գումարելին գտնելու համար գումարից հանում ենք հայտնի գումարելին։ Անհայտ նվազելին գտնելու համար տարբերությանը գումարում են հանելին։ Անհայտ բաժանարարը գտնելու համար բաժանելին բաժանում են կանորդին։ Անհայտ բաժանելին գտնելու համար բազմապատկում են կանորդը և բաժանարարը։ Անհայտ արտադրիչը գտնելու համար արտադրյալը բաժանում ենք հայտնի արտադրիչին։ Երեկոյան նա ճանապարհին հանդիպում է մի հացատան։ Ներս է մտնում հաց ուտելու։ Ներս է մտնում ու տեսնում Կարաբաս Բարաբասին, Աղվես Ալիսային ու Կույր Կատու Բազիլիոին։ Նա փող չի ունենում և Կարաբասը նրան գործարք է առաջարկում։ Եթե Բուրատինոն լուծեր հավասարումը, ապա նա ոչ միայն կկերակրեր նրան, այլև կտար ինք ոսկի։ Հակառակ դեպքում ոչ մի զիջում չէր սպասվում։ Նրան պետք է գցեին կրակի մեջ։ Օգնենք Բուրատինոին լուծելու հավասարումները։ Կարաբասը նրան 5 ոսկի է տալիս։ Բուրատինոն կուշտ է և արդեն 5 ոսկի ունի։ Հանկարծ նա ճանապարհին նկատում է մի գեղեցիկ տնակ,
որտեղ ապրում է Մալվինան։ Նրա տան հետնամասում 3 ճանապարհ կար։ Մալվինան ասում է, որ ամեն ճանապարհի սկզբում մի հավասարում է գրված։ Պետք է գտնել հավասարման արմատները և կորոշվի Կրիայի մոտ գնացող ճիշտ ճանապարհը։ Մալվինան որոշում է Բուրատինոին հավասարում լուծել սովորեցնել։ Փորձենք լուծել 17-ին գումարած, փակագծերի մեջ X գումարած 24-ը հավասար է 85 հավասարումը։ Այստեղ կա 2 գումարելի։ Մի գումարելին 17-ն է, մյուս գումարելին X + 24-ը։ 2 գումարելների գումարը հավասար է 85, որտեղ մի գումարելին անհայտ է պարունակում։ Անհայտ պարունակող գումարելին X + 24-ը հավասար է գումարի ցանաց հայտնի գումարելին 85 հանած 17։ X գումարած 24-ը հավասար է 68։ X-ը հավասար է գումարի ցանաց հայտնի գումարելին, տվյալ դեպքում 68-ի ցանաց 24։ X-ը հավասար է 44։ Փորձենք երկրորդ եղանակով նույնպես սովորել լուծել հավասարումը։ Այստեղ գումարելիների տեղափոխական և զուգորդական օրենքի համաձայն X-ը առանձնացնում ենք և 2 գումարելիները առանձնացնում առանձին փակագծերի մեջ։ Այսինքն X-ին գումարած 17 + 24-ը առանձին հավասար է 85։ X գումարած 17 + 24-ի գումար, այսինքն 41, հավասար է 85, որտեղից X-ը հավասար է դարձյալ գումարի ցանաց հայտնի գումարելին, այսինքն 85 հանած 41, X-ը հավասար է 44, պատասխան 44։ Լուծենք 87-ը բաժանած X հանած 15 հավասար է 14 հավասարումը։ Այստեղ մեզ մոտ 87-ը բաժանած X-ը նվազելին է, 15-ը հանելին։ Նրանց տարբերությունը 14 է։ Մեր անհայտը պարունակում է նվազելին, այսինքն նվազելին, այսինքն 87 բաժանած X-ը հավասար է տարբերությանը գումարած հանելին, 14 գումարած 15։ 87 բաժանած X-ը հավասար է 14 և 15 թվերի գումարին, այսինքն 29-ը։ X-ը հավասար է որպես բաժանարար բաժանելին բաժանած քանորդին, այսինքն 87-ը բաժանած 29-ին, տեղից X-ը հավասար է 3։ Մենք շատ աշխատեցինք ու ժամանակն է հանգստանալ։ Մեր երկու ձեռքերով գրկենք ինքներս մեզ և ցանկանանք հաջողություն ուսման մեջ։ Եկեք տեսնենք ուր է գնալու Բուրատինոն։ Լուծելով հավասարումները մենք ստացանք 3 պատասխան՝ 29, 23 և 3։ Կրիայի մոտ գնալու ճանապարհը 3-ն է, Բուրատինոն գնաց այդ ճանապարհով։ Ճանապարհին նա հանդիպեց 2 հոգու՝ Աղվես Ալիսային և Գուրկատու Բազիլոյին։ Աղվեսն ասաց. Խելոք հնարամիտ Բուրատինո,
Ուզում ես քո գումարը 10 անգամ շատանա։ Հիմարների աշխարհում այնպիսի մի դաշտ կա, հրաշքների դաշտ է կոչվում։ Այդ դաշտում փոսփորիր 3 անգամ ասա կախարդական խոսքերը. Կրեքս, ֆեքս, պեքս, դիր այնտեղ ոսկիներդ, ծածկիր փոսը հողով, վրայից աղլծրու, ջրիր ու գնացնելու։ Առավոտյան այնտեղ մեծ ծառ կլինի, իսկ տերևների փոխարեն ծառի վրայից ոսկիներ կլինեն կախված։ Հասկացար, այսօր վերջին գիշերն է, պետք է շտապել։ Պետք է փորել 3 փոս, առաջինում դնել մի քանի ոսկի, երկրորդում 1-ով պակաս ոսկի, երրորդում 2 անգամ շատ ոսկի, քան երկրորդում։ Ինչքան ոսկի է դրել Բուրատինոն առաջին փոսում։ Աղվես Ալիսան և գույր կատու Բազիլյոն խաբեցին Բուրատինոյին։ Բուրատինոն շատ արագ փորձում է փախչել հիմարների աշխարից, երբեք չվերադառնալու ակնկալիքով։ Որպեսզի Բուրատինոն շարունակեր ճիշտ ճանապարհը, նա ստիպված էր անցնել ճահիճներով, որ կողմ նայում է ճահիճ։ Օգնենք նրան անցնել ճահիճը։ Վերջապես Բուրատինոն հասավ այնտեղ, որտեղ Տիրյանն էր։ Ես տալիս եմ ձեզ այս բանալին։ Հիշում եմ միայն, որ նա բացում է ինչ-որ դուխ, որը կբերի ձեզ երջանկություն։ Այդքան փորձություններ հաղթարելով դուք հայտնվեցիք գիտելիքների աշխարհի դռների մոտ։ Մեզ մոտ մաթեմատիկական հրաշք հեքիաթ ստացվի, բարի և ուրախ վերջաբանը։ Մենք կրկնեցինք և ամրապնդեցինք հավասարման լուծման նոր մեթոդներ, լուծելով խնդիրներ և վարժություններ։ Մենք ևս 1 անգամ համոզվեցինք, որ մաթեմատիկան հրաշք գիտություն է։ Ոսկե բանալու վերջին գաղտնիքը, ոսկե սիրտը հենց կախարդական ոսկե բանալին էր, որը բացելու էր բազմաթիվ փակ դռներ։
գնահատել ինքներս մեզ։ Ինչպես ենք մենք զգում դասի ընթացքում։ Ինչ նոր բան սովորեցինք։ Ինչ դժվարության հանդիպեցինք։ Եվ այսպես գնահատենք ինքներս մեզ։ Եվ այսպես Բուրատինոն բացեց թագավորական արքունիքի դռները։ Բուրատինոն բարի էր։ Նա չէր թողնի ընկերոջը փորձանքի մեջ, կհասներ թույլին օգնության։ Այստեղ խոսքը բնավ էլ խոսքե բանալին չէ։ Պարզ բարի ու լավ մարդու մասին երբեմն կլսես ոսկե։ Նա ոսկե սիրտ ուներ, և կարող էր պատահել, որ ոսկե սիրտը հենց կախարդական ոսկե բանալին էր, որը բացելու էր բազմաթիվ փակ դռներ։